Հարգելի գործընկերներ, Հայաստանի մշտական բնակչության թիվը 2019 թվականի ապրիլի 1-ի դրությամբ կազմել է 2.962.001 մարդ, այդ թվում քաղաքայինը 1.893.4 և գյուղականը 1.068.7 մարդ։ Այս տվյալը հրապարակվել է այսօր ազգային վիճակագրական կոմիտեի կողմից։ 2018 թվականի նույն ժամանակահատվածի համեմատ մեր երկրի բնակչության թիվը նվազել է 7.8 հազարով։ Տարվա սկզբի համեմատ հանրապետության բնակչության թիվը նվազել է 3.2 հազարով։ Վաղը լրանում է պատմական օրը, որը մեզ բոլորիս ուսադրեց, որ երկրում սկիզբ են դրվելու ֆունդամենտալ այնպիսի փոփոխությունների, որոնք հանգեցնելու են առնվազն արտագաղթի տեմպերի նվազման, և նույնիսկ հույս ունեինք, որ այն իսպառ կարող է դադարել, և բացասական սալդոն կարող է նույնիսկ դրականի փոխվել։ Ավաղ, երկրում նախկինից մնում են խնդիրներ, որոնք այսօր էլ մարդկանց մղում են արտագաղթի, իսկ նման դեպքերում, այսպես ասած հանրայնորեն ընդունված մեթոդաբանությամբ, խորհուրդ է տրվում պատճառը քննարկել և ոչ թե հետևանքը, որպեսի հետևանքի կրկնություն չլինի, սակայն արտագաղթի պարագայում իրավիճակը երևի թե փոքրինչ այլ է, և այստեղ կարելի է քննարկել հետևանքը պատճառներին հանգելու համար։ Արտագաղթը անիրական պատերազմ է, որը հանգեցնելու է իրական պատերազմի, երբ մենք թուլանանք վերջնականապես։ Այդ դեպքում մեծ հաշվով արդեն բացարձակապես հետաքրքիր չէ, թե ինչ հետևանքներ կարող է կրել մեր հակառակորդը կամ թշնամին, որովհետև դա մեզ համար չի կարող մխիթարություն լինել։ Թշնամու հետ ընկերովի կործանումը հարսանիք չէ, որովհետև մեզ համար թանկ է մեր պետության ճակատագիրը, մեզ համար թանկ է մեր հայրենիքը, ու մենք մտածում ենք մեր պետության և հայրենիքի անվտանգության համար։ Հետևաբար մենք չպետք է թույլ տանք, որ բանը հասնի պատերազմին, որ մեր թուլացումը հասցնի պատերազմի։ Ուրեմն անհրաժեշտ է իսկապես ձեռնամուխ լինել այդ հարցերի լրջագույն քննարկմանը։ Նվազագույն խնդիրը և պատասխանատվությունը, որ պետք է ստանձնի օրվա իշխանությունը, պետք է լինի արտագաղթածների վերադարձն ապահովելը։ Խոսքը հայրենադարձության մասին չէ, դա ռազմավարական խնդիր է, որն օբյեկտիվորեն ապագայի հարց է, քանի որ կա նախ արտագաղթած հայաստանցիներին իրենց տուն ու տեղ վերադարձնելու խնդիր, բայց դա պետք է լինի նվազագույնը, որ պետք է կատարի իշխանությունը։ Իշխանության առաջիկա ամիսների, տարիների աշխատանքը պետք է չափվի հենց այս ուղղությամբ տարված աշխատանքով։ Մենք չենք կարող այստեղ խոսել կյանքի որակական փոփոխությունների մասին, իսկ մարդիկ շարունակեն լքել երկիրը։ Հայաստանը դատարկվել է ռազմավարական վտանգի աստիճան, հետևաբար միայն դեմոգրաֆիական պատկերի վերականգնումը հնարավորություն կտա դրական գնահատական տալ իշխանություններին և նրանց կատարած աշխատանքին։ Իսկ դա նշանակում է Հայաստանում արժանապատիվ կենսապայմանների ապահովում, նաև իրավական միջավայրի արդարության և վստահության մթնոլորտի էլ ավելի բարձրացում և ամենակարևորը խոսքից և խոստումներից անցում ինստիտուցիոնալ և ապագային միտված լուծումների։